Արցախի հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում աշխատանքն է սկսվում օր կիրակին, տաղավարում Արսեն Արստամյանն է, բարև ձեզ։ Դեկտեմբերի 10-ի լույս 11-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի արևելյան ուղղության ողջ երկայնքով հակառակորդը տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից, այդ թվում ինքնաձիգերից, գնդացիրներից, ուտյոս տիպի զենքերից և դիպուկահար հրացաններից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 40 անգամ, հայկական դիրքերի վրա արձակելով ավելի քան 700 կրակոց։ Մարտունու պաշտպանական բնագծում ադրբեջանական զինուժը 32 անգամ կիրառել է նաև հաստոցավոր ավտոմատ նռնականետ Հան 17 և 60 մմ-անոցականանետ 8 արկ։ Ի պատասխան հակառակորդի սադրիչ գործողությունների պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումները Մարտունու ուղղությամբ ձեռնարկել են ընդամենը հակազդիչ 2 քայլ և շփման գոտու ողջ երկայնքով շարունակել վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Այս մասին տեղեկանում ենք պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից։ Հետևելով Ադրբեջանի պաշտպանության նախարարության կողմից առաջնագծում տիրող օպերատիվ իրադրության վերաբերյալ պարբերաբար տարածվող հաղորդագրություններին, համոզմունք է ստեղծվում, որ այդ երկրի տեղեկատվական համակարգը իր սովորության համաձայն գործում է ոչ թե իրականության, այլ երևակայության դաշտում։ Հերթական ապացույցը նույն այդ համակարգի կողմից այսօր տարածված ապատեղեկատվությունն է, ըստ որի իբր թե հայկական կողմ նորվա ընթացքում ռադադարի պահպանման ռեժիմը խախտել է 43 անգամ, կիրառելով նաև 60 մմ-անոց ականանետեր։ Թե որտեղից է ադրբեջանական վայ քարոզիչների գլխում անընդհատ ծակում հենց 60 մմ-անոց, այլ ոչ թե ասենք 82 կամ 122 մմ-անոց ականանետերի, իսկ գուցե թե նաև հաուբիցների կիրառման միտքը առնվազն անհասկանալի է։ Բայց որ հարևան երկրի քարոզիչների համար իրողությունների կեղծումը արդեն ընդունված միջոց է, իսկ անմեղ գար ձևանալը նպատակ, դա միանշանակ է։ Այս մասին գրառում է կատարել Պաշտպանության բանակի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ, գնդապետ Սենոր Հասրացյանը։ Այժմ շաբաթվա ընթացքում տեղի ունեցած ներհանրապետական ուշագրավ իրադարձությունների մասին համառոտ տեսաշարի տարբերակով։ Երկու շաբթի Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը սահմանադրական բարեփոխումների նախագծի քննարկման շրջանակներում հանդիպում է ունեցել կոմունիստական կուսակցության ներկայացուցիչների հետ։ Սահմանադրական բարեփոխումների նախագծի քննարկման շրջանակներում նախագահ Բակո Սահակյանը հանդիպում է ունեցել նաև մշակույթի ոլորտի ներկայացուցիչների հետ։ Քննարկվել են սահմանադրական բարեփոխումներին և նոր սահմանադրության նախագծի տարբեր դրույթներին վերաբերող հարցեր։ Հայրենիքին սպառնացող վտանգին բնական հակադարձն ու անձնազոհ նվիրումը հայորդիների դաստիարակության և գաղափարի արտահայտությունն է։ Ապրիլյան պատերազմի նվիրյալներին ևս մեկ անգամ հիշատակելու և սերունդներին հայրենասիրական ոգով դաստիարակելու առաքելությամբ Հադրութի միջնակարգ դպրոցի նախնական զինվորական պատրաստության դասարանն անվանակոչվել է Մայոր Հովսեփ Մայիլյանի անունով։ Հիշողությունները շատ են, ցավը սակայն անվերադարձ։ Հարազատների սրտերում նրա անկեղծ և ուրախ տրամադրությունն է մնացել։ Դպրոցականների արտասանած տողերն էլ անկեղծ և հուզիչ էին։ Միջոցառմանը աշակերտները երդում են տվել լինել միշտ հերոս ու արժանի հետևորդը Մայոր Հովսեփ Մայիլյանի։ Միշտ հավասար ու պահանջկոտ, պարտաճանաչ։ Իր ծառայության ոճը այդ էր։ Այն ազգերը, ովքեր հերոսներ չեն ունեցել, անձնազոհ հերոսներ չեն ունեցել, այդ ազգերը ժամանակի ընթացքում դուրս է մղվել պատմությունից։ Բարեբախտաբար այս դեպքում մենք նման հերոսներ շատ ենք ունեցել և դրանցից մեկը իմ եղբայր Հովսեփ Մայիլյանն է։ Իշխանաձորի նորակառույց թաղամասի բնակիչներից Այվազյանները գյուղում հարմարվել ու սեփական տնտեսությունն ունենալու առաջին քայլերն են անում։ Որոշել են տնամերձում այգի մշակել, հողամասում էլ հացահատիկ ու բանջարաբոստանային կուլտուրաներ, նաև անասնապահությամբ են զբաղվելու։ Բնակլիմայական պայմաններն այստեղ նպաստավոր են, ճյուղն էլ բավականին եկամտաբեր։ Ընտանիքի հոր խոսքով քաղաքից հետո գյուղում այդքան էլ դժվար չեն հարմարվել, գիտեին որտեղ են գալիս և ինչի համար։ Սկզբից ծնողներս են եկել, մեծ աղբերս է եկել, իրանց ընտանիքները։ Մենք որ եկել գնացել ենք, արդեն պատկերացրել ենք, որ ստեղ կարանք զբաղենք անասնապահությամբ, հողագործությամբ, ինձ տվել են արդեն հողատարածք։
Սահմանադրական բարեփոխումների նախագծի քննարկման շրջանակներում 3-7-ի նախագահ Բակո Սահակյանը հանդիպում է ունեցել հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Քննարկվել է սահմանադրական բարեփոխումներին վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Շաբաթվա երկրորդ օրը նախագահ Բակո Սահակյանն ընդունել է մի խումբ ավստրիացի անոթաբաների։ Երկրի ղեկավարը երախտագիտություն է հայտնել ավստրիացի բժիշկներին Արցախ ժամանելու և իրենց փորձը կիսելու համար, ընդգծելով, որ այն մեծապես նպաստում է մեր հանրապետության առողջապահության ոլորտի զարգացմանը։ Նախագահ Սահակյանը նրանց գործունեությունը որակել է որպես մարդասիրության ու բարեկամության վառ դրսևորում։ Մենք ներկայացնում ենք բժշկության մեր ուղղությունը, այն է անոթաբանությունը, որը պետք է զարգանա նաև Արցախի նման փոքր երկրում, ինչի համար էլ մենք եկել ենք։ Ավստրիայի ժամանած անոթաբանները կազմակերպել են նաև հիվանդների ընդունելություն և վիրահատություններ։ Անհրաժեշտ պարագաները մասնագետներն իրենց հետ են բերել։ Երկու անոթաբան և բուժքույր փորձառու մասնագետների կարծիքով նմանատիպ պայմաններ նույնիսկ Ավստրիայի ոչ բոլոր հիվանդանոցներն ունեն։ Իսկ իրենք պատրաստակամ են աշխատանքային այցով կրկին լինել Արցախում։ Ձեր պայմանները քերազանց են։ Եվ շատ ուրախ եմ, եւ իսկ անցակազմը շատ լավ է, անգերտը շատ լավ է։ Եվ մի քիչ փոցարություն եւ ավելանա, չեմ գազերվում, որևէ ուրիշ կետոնի բիզի չեն։ Եթերով վստահ եմ։ Նոր կարմիր ավանում հայտնաբերված կոթողները ոչ միայն իրենց տեղադրման վայրում են մնացել, այլև ամենայն հավանականությամբ պատրաստվել, քանդակվել են հենց տեղում։ Այս եզրակացությանն են հանգել հետախուզական պեղումների մասնակիցները։ Դա սակայն միակ նորությունը չէ։ Զրահի աղեղը դեռ հողի տակ գտնվող շրջանագծի աղեղն է ընդամենը։ Կրոմլեխի քարապատ զրահն ամբողջովին բացվելու դեպքում կներկայանա որպես շրջանագից։ Նորություններ կան նաև զրահի ներսում։ Այս գտածոները դաշտում չեն մնա, դրանք ժամանակավոր կպահվեն Տիգրանակերտի թանգարանում, իսկ ռեստավրացիայից հետո կհանձնվեն Էկոնոմիկայի նախարարության տնօրինությանը։ Գտնված նյութի մի մասը ծիսական և դամբարանային նյութ է, մի քանիսը կենցաղային բնույթի իրեր են։ Հնագիտական նյութը թվագրվում է մեր թվարկությունից առաջ 9-7 դարերով։ Շաբաթվա 4-րդ օրը նախագահ Բակո Սահակյանը Սահմանադրական բարեփոխումների նախագծի քննարկման շրջանակներում հանդիպումներ է ունեցել Հայրենական Մեծ Պատերազմի և աշխատանքի վետերանների ու Արցախի Հանրապետական կուսակցության ներկայացուցիչների հետ։ Քննարկվել է Սահմանադրական բարեփոխումներին վերաբերող հարցերի լայն շրջանակ։ 1988 թվականի դեկտեմբերի 7-ին ավելի քան 9 բալ հզորությամբ երկրաշարժն ավերել է Հայաստանի ողջ բնակվունդի մոտ 17%-ը։ Պաշտոնական տվյալներով ավերիչ երկրաշարժի հետևանքով զոհվել է 25,000 մարդ, անօթևան մնացել 514,000-ը։ Սպիտակի երկրաշարժի անմեղ զոհերի հիշատակը չորեքշաբթի հարգել է նաև Արցախում։ Առավոտից Ստեփանակերտի հուշահամալիր շտապող մարդկանց հոսքին են միացել երկրի բարձրաստիճան պաշտոնյաները նախագահ Բակո Սահակյանի գլխավորությամբ։ Երկրի ղեկավարը ծաղկեպսակ է դրել Սպիտակի անմեղ զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողին, որից հետո հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմակալ առաջնորդի հանդիսապետությամբ մատուցվել է հոգեհանգստյան կարգ։ Երբեք մարդ չպիտի պիտի ցավը դարձ մորանա առաջերտին, եւ մրցից միջով փոքր հուվեր ի վիճակի է, հուվեր կարմա մահակավելնի լեբիդիկե ներկայանա, սամոր եւ հոգու պարտքնա եւ աստծո առաջ եւ մեր ժողովրդի առաջ։ Դեկտեմբերի 7-ի ավերիչ երկրաշարժի տարելիցը ոգեկոչել է նաև կրթոջախներում։ Ստեփանակերտի քաղաքապետարանի կրթության և սպորտի բաժինն այս տարի ևս մայրաքաղաքի տարբեր դպրոցներում նախաձեռնել է հուշ ցերեկույթ։ Հերթական միջոցառումը, ով իրազեկված է, նա պաշտպանված է խորագրով, կայացել է համար 6 դպրոցում։ Բավականին բարձր եմ գնահատում այն պատրաստակամությունը, որով աշակերտները իրենք են նախանձախնդիր լինում ընդգրկվել նման միջոցառումներում, այսինքն երբ նրանք ետ են նայում և փորձում են գնահատել և մեր հերոսներին, և տարերային աղետներով կամ մեր երկրի ազատության համար ընկած հերոսների հիշատակը արգել, ուրեմն նշանակում է այս ազգը կապրի։ Արտակարգ իրավիճակներում երեխաները համարվում են հատուկ խոցելի խումբ, ուստի երկրաշարժերից պաշտպանվելու համար սեյսմակայուն շինարարությանը զուգահեռ կարևորվում է սեյսմապաշտպանության վարքականունների վերաբերյալ միջոցառումների կազմակերպումը։ Սեյսմիկ պաշտպանության արևելյան ծառայության բնակչության հետարվող աշխատանքների բաժնի աշխատակիցները տարվա ընթացքում այցելում են հանրակրթական, նախադպրոցական հաստատություններ, վարժանքների և զրույցի ձևով իրականացնում ուսուցումներ։ Աղետիկը թեմայով հերթական միջոցառումը կազմակերպվել է Ստեփանակերտի համար 4 պետական մանկապարտեզում։
այդ տարական կանոնների ուսուցումը կօգնի երեխաներին հետագայում Աստված մի առած նման դեպք լինի, աղետ լինի, լինի իրենց կյանքում փոքր թեթևակի աղետիկներ։ Միացյալ Նահանգներ կատարած աշխատանքային այցի շրջանակներում վարչապետ Արայիկ Հարությունյանը դեկտեմբերի 5-ին Վաշինգտոնում հանդիպել է հայկական երկու կազմակերպությունների ղեկավարության հետ և մասնակցել Հայաստանի Հանրապետության դեսպանատանը կազմակերպված ընդունելությանը։ Հանդիպելով Ամերիկայի հայկական համագումարի և Ամերիկայի հայդատի հանձնախմբի ղեկավարներին, վարչապետը քննարկել է համահայկական նշանակության և Արցախին վերաբերող հարցերում համագործակցության խորացման հեռանկարները։ ԱՄՆ-ում Հայաստանի Հանրապետության դեսպանատանը կազմակերպված ընդունելությանը իր ելույթում վարչապետը ներկայացրել է Արցախի Հանրապետության պետականաշինության, տնտեսության զարգացման և անվտանգության ապահովման գործընթացները, ընդգծել Արցախի զարգացման և միջազգային ներկայացվածության գործում Սփյուռքի բացառիկ մասնակցության նշանակությունը, միջոցառման մասնակիցներին հորդորելով հնարավորինս աջակից լինել հայրենիքի խնդիրների լուծմանը։ Վարչապետ Արայիկ Հարությունյանը մասնակցել է նաև ԱՄՆ կոնգրեսում կազմակերպված միջոցառմանը նվիրված Արցախի անկախության 25-րդ տարեդարձին։ Կոնգրեսականներն իրենց ելույթներում աջակցություն են հայտնել Արցախի անկախությանը և զարգացման ընթացքին, ինչպես նաև դատապարտել ապրիլին Ադրբեջանի սանձազերծած ագրեսիան, հավաստիացնելով, որ ամեն ջանք կգործադրեն տարածաշրջանում խաղաղության ապահովման համար։ Ելույթով հանդես է եկել նաև վարչապետ Արայիկ Հարությունյանը։ Ադրբեջանի պես հարևանի հետ երկարատև արճակատման պայմաններում Արցախի բնակչությունը ավելի քան 20 տարի շարունակ ոչ միայն գոյատևել, այլև արարում և զարգացնում է իր հայրենիքը։ Մենք զրկված ենք միջազգային աջակցության հնարավորություններից։ Չեն կարծում, որ ինչպես մարդու իրավունքները, այնպես էլ շրջակա միջավայրի պաշտպանության սահմաններն ու երկրի միջազգային կարգավիճակը չի ճանաչվում։ Արցախի տնտեսության և ավերված ենթակառուցվածքների վերականգնումը և հետագա զարգացումը հնարավոր են դարձել և ներքին ռեսուրսների արդյունավետ կառավարման և Մայր Հայաստանի ու Սփյուռքի մշտական աջակցության ու ներդրումների շնորհիվ։ Բացի դրանից մենք պարբերաբար ներգրավում ենք նաև օտարերկրյա ներդրումներ, որոնք շոշափելի հաջողություններ են գրանցել։ Սահմանադրական բարեփոխումների նախագծի քննարկման շրջանակներում 5-7-ի նախագահ Բակո Սահակյանը հանդիպում է ունեցել տարածքային կառավարման ոլորտի պատասխանատուների և վարչակազմերի ղեկավարների հետ։ Քննարկվել է սահմանադրական բարեփոխումներին վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Նախագահ Բակո Սահակյանի ստորագրած հրամանագրով Մաս Իսմայիլյանը նշանակվել է հատուկ հանձնարարություններով դեսպան, շնորհելով նրան Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանի դիվանագիտական աստիճան։ Արցախի Հանրապետության իշխանությունների հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն 5-7-ի ԵՀԿ առաքելությունը Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի զինված ուժերի շփման գծի պլանային դիտարկում է անցկացրել Ասկերանի շրջանի ուղղությամբ Քենգերլի գյուղի հյուսիս արևելքում։ Դիտարկումն անցել է ըստ նախատեսված ժամանակացույցի, կրակի դադարեցման ռեժիմի խախտումներ չեն արձանագրվել, սակայն ադրբեջանական կողմը ԵՀԿ առաքելությունը դուրս չի բերել իր առաջապահ դիրքեր։ Էկոնոմիկայի նախարարությունն այս տարվա հունվարին հաստատել է կանոնավոր փոխադրումների սակագների առավելագույն շեմը։ Փոխադրողների առաջարկած փոխադրավարձերի սակագինը գտնվում է սահմանված առավելագույն սակագնի շրջանակներում։ Սակագնի վերանայումը կարելի է որակել ոչ թե երթուղու փոխադրավարձի թանկացում, այլ ընդամենը այդ երթուղու համար նախատեսված նորմատիվային հաշվարկած սակագնի շրջանակներում առաջացող փոխադրավարձ, որը համարվում է նորմալ։ Հանկացման պատճառները պարզաբանել և տրանսպորտի ոլորտում առկա իրավիճակը ներկայացրել է Էկոնոմիկայի փոխնախարար Տիգրան Գաբրելյանը։ Հիմնականում 50-ից 100 դրամի շրջանակներ մատարբերությունը տալիս։ Հիմնականում մենք ունենք մի շարք երթուղիներ, որոնց հեռավորությունը նույնանման է, սակայն սակագները տարբերվում էին և բնականաբար փոխադրողների կողմից բավականին երկար ժամանակ քննարկումներ են եղել մեր հետ, որ պետք է համահունչ լինեն։ Այդ երթուղիներում է փոփոխություններ կատարվել։ Շուշիի վերին մզկիթն առաջիկայում կվերանորոգվի։ Արցախի Էկոնոմիկայի նախարարությունը և պարսկական Փարտ Սաման Ջահան Կո ընկերությունը վերականգնման աշխատանքների նախագծը նախահաշվային փաստաթղթերի հանձնման ընդունման արձանագրություն են ստորագրել։ Վերակառուցման աշխատանքների ֆինանսավորման համար միջոցների հայթայթումը ստանձնել է Արևելյան ժառանգության հիմնադրամը։ Տեսքը պահպանվել ենք, ճարտարապետությունը պահպանել ենք և ինչ որ որոշումները, որ պետք արել ենք, որ ինքը որպես թանգարան աշխատի։ Գործարար ու բարերար Վիգեն Արաբյանը կրկին Արցախում է և կրկին բարեգործական նոր նախաձեռնությամբ։ Ապրիլյան պատերազմից անմիջապես հետո գործարարը մշակել է Պաշտպանության բանակի կարիքները հոգալու բարեգործական մի ծրագիր, որին իսկույն արձագանքել են Սփյուռքի տարբեր անկյուններից։ Դրանք սննդի, քնապարկերի և անձրևանոցների տեսքով էին։
իսկ այսօր արդեն պաշտպանության բանակին է հանձնել 400 հատ վրա։ Ընդամենը մի քանի տողանոց մի նամակով կամ զանգով մեր ընկերները մեզ վստահել են եւ մենք վերջի արդեն 8 ամիսների ընթացքում, համարյա 8 ամիս է լինում, 7 ամիսից ավել մենք աշխատել ենք, որ իրանց վստահությունը մենք արդարացնենք, հույսով ենք արդարացրել ենք, եթե կարիք լինի, էլի նույն գործին կլծվենք։ Անցնող շաբաթ Երևանում էր Էկոնոմիկայի նախարարության պատվիրակությունը։ Գործնական շփումների առաջին հարթակը Հայաստանի Հանրապետության տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությունում էր։ Գործարար կապերի ամրապնդման, առևտրային և ներդրումային հոսքերի ավելացման ու երկու երկրների համագործակցության ամրապնդման շուրջ քննարկումները շարունակվել են Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությունում։ Անցումային տարիքում դպրոցականների համար կարևոր է սեփական ընդունակությունների հայտնաբերումն ու մասնագիտական կողմնորոշումը։ Այդ հարցում դպրոցականներին օգնելու մտադրությամբ Մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարությունը կազմակերպել է այցելություններ Շուշիի Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարան։ Ծրագիրը հիմնականում 9-րդ դասարանցիների համար էր, սակայն այցելուների շարքում ոչ միայն 9-րդցիներն են։ Ծրագիրը մեկնարկել է մոտ 1 ամիս առաջ եւ արդեն 600 աշակերտ եղել է արհեստագործական ուսումնարանում եւ ծանոթացել ուսումնական գործընթացին։ Նախ ձգտում ենք հասկանանք, թե երեխաները ինչ նախասիրություններ ունեն, ինչ արհեստներ կուզենան իրենք սովորեն, դա ենք փորձում հասկանալ, դրա համար որոշ աշխատանքներ, որոնք հնարավոր է իրենց մասնակից դարձնել, մենք անպայման մասնակից ենք դարձնում, որոշ աշխատանքներ իրենց ձեռքով իրենք անում են, հնարավորություն են ձեռվում, որպեսզի դպրոցականները կարողանան իրենք ժամանակին ճիշտ կողմնորոշվեն իրենց ապագա մասնագիտությունը ընտրելու հարցում։ Լույս է տեսել բանաստեղծ արձակագիր Դավիթ Միքայելյանի «Խորհրդավոր ժամադրություն» երգիծական ժողովածուն։ Սա հեղինակի այս ժանրում երկրորդ, իսկ ընդհանրապես թվով 12-րդ գիրքն է։ Գրքի շնորհանդեսը Նարեկացի համալսարանում է կայացել։ Նոր ժողովածուի վերաբերյալ էլ կարծիք են հայտնել գրչակից ընկերները։ Հերոսները մեր առօրյա մարդիկ են, մեր շրջապատում աշխատող, մեզ հետ հաղորդակցվող, որոնց հետ ամենուր կիսվում ենք, որոնց հետ մեր մտահոգություններն ենք կիսում, որոնց մարդկային թուլություններին ենք ծանոթ, բարիմասնություններին ենք ծանոթ, արցախցի միշտ էլ ցանկացած պարագայում, նույնիսկ պատերազմի ծանր տարիներին, ճակատագրական պահերին, ցավի միջի ժպտացել է, սրամտել է, կատակել է։ Մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարության նախաձեռնությամբ Ստեփանակերտի Մշակույթի և երիտասարդության պալատում տեղի է ունեցել միջոցառում նվիրված հայ ականավոր կոմպոզիտոր երգահան Խաչատուր Ավետիսյանի ծննդյան 90-ամյակին։ Հուշ երեկոյի ընթացքում ականավոր երաժշտի ստեղծագործությունները հնչել են Արցախի Հանրապետության ազգային նվագարանների նվագախմբի կատարմամբ, որի ծնունդը նշանակալի իրադարձություն է Արցախի մշակութային կյանքում։ Սանինք տարի առաջ դեկտեմբերի 10-ին տեղի է ունեցել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական անկախության մասին հանրակվեն, իսկ 10 տարի առաջ համաժողովրդական հանրակվեի միջոցով ընդունվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանադրությունը։ Արցախի մայր օրենքն ընդունվել է մեծ ոգևորությամբ։ Ընտրական իրավունք ունեցող 90,077 քաղաքացիներից 78,389-ը մասնակցել է հանրակվեին։ Մասնակցության ակտիվությունը կազմել է 87%։ Սահմանադրության ընդունումը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հասարակական քաղաքական կյանքի ամենակարևոր իրադարձություններից է։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական անկախության մասին հանրակվեի և սահմանադրության օրվա արթիվ շնորհավորական ուղեր ցեղել նախագահ Բակո Սահակյանը։ Երկրի ղեկավարը մասնավորապես գրել է. 1991 թվականին մենք իրականություն դարձրինք մեր պապերի նվիրական իղձերն ու ձգտումները, հրճակելով պետական անկախություն և հաստատակամորեն ընդանալով ժողովրդավարական պետություն կառուցելու ճանապարով։ Այդ ճանապարհին ունեցանք անդառնալի կորուստներ, հաղթահարեցինք մեծ դժվարություններ ու փորձություններ, և շնորհիվ մեր ժողովրդի աներեր կամքի ու անսասան ոգու կարողացանք միասնաբար արձանագրել կարևորագույն հաղթանակներ, դեր կանգնելով մեր հող ու ջրին, մեր ներկային ու ապագային, որն անպայման կլինի պայծառ և լուսավոր, մենք այլ ճանապար չգիտենք։ 2006 թվականին համաժողովրդական հանրակվեի միջոցով ընդունվեց մեր երկրի առաջին սահմանադրությունը։
այն դարձավ ազատ, անկախ, հզոր պետություն կառուցելու մեր կամարտահայտության ևս մեկ վկայությունը, փաստեց մեր հավատարմությունը ժողովրդավարության սկզբունքներին և համամարտկային արժեքներին։ Անգնահատելի է մայր օրենքի դերակատարությունն Արցախի նորագույն պատմության մեջ, գրել է նախագահ Բակո Սահակյանը։ Արցախի Հանրապետության Սահմանադրության ուրվակապակցությամբ Արցախի Պետական Համալսարանի Իրավունքի Ամբիոնի մի խումբ դասախոսների և Իրավագիտության բաժնի մագիստրանտների մասնակցությամբ սեմինարներ են կազմակերպվել Ստեփանակերտի համար 3 դպրոցում։ Մայրբուհի կողմից այս նախաձեռնությունն արդեն ավանդույթի է վերածվել։ 6-րդ տարին է մայր օրենքի ուրվակապակցությամբ դասախոսությամբ հանդես են գալիս մայրաքաղաքի տարբեր կրթօջախներում։ Բանախոսները պատասխանել են նաև աշակերտների կողմից առաջադրված հարցերին, որոնք վերաբերում էին ոչ միայն գործող սահմանադրությանը, այլև սահմանադրության նոր նախագծին, ընդհանրություններին և տարբերություններին։ Շփումը անմիջական է, երեխաները շատ հետաքրքիր հարցեր են միջերոց առաջադրել միջև այս, ինչպես նաև քաղաքական դաշտից են հարցեր հնչել, ով կարող է դառնալ հանրապետության նախագահ, ինչպես ցենսեր են անհրաժեշտ դրա համար և այլն։ Իսկ հետաքրքրություն կա։ Երեկ կայացել է իրավաբանական գիտությունների թեկնածու Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի անվտանգության խորհրդի աշխատանքների ապահովման բաժնի վարիչ Ավետիք Հարությունյանի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Սահմանադրության արժեբանական առանձնահատկությունները և Սահմանադրության հետագա զարգացման հիմնախնդիրները վերտարությամբ գրքի շնորհանդեսը։ Սա հեղինակի առաջին աշխատանքն է գրքի տեսքով։ Իհարկե գիտական աշխատանք հիմա էլ շարունակում եմ, որտեղ գիտությամբ զբաղվելը դա մի տեսակ կյանք է, մի տեսակ տարերք է, առանց գիտության երևի իմ կյանքը օրինակ չեմ պատկերացնում և հուսով եմ, որ սա Արցախի Հանրապետության Սահմանադրության այս կամ այն հիմնախնդրի և ընդհանրապես իրավական հիմնախնդիրները նվիրված աշխատություններ դեռ լույս կընծայվեն։ Արցախի դպրոցականների շրջանում մարդու իրավունքների վերաբերյալ գիտելիքների ընդլայնման, դրանց նկատմամբ հարգանքի մշակույթի խթանման նպատակով Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Ռուբեն Մելիքյանը հայտարարել էր դպրոցական շարադրությունների մրցույթ, ինչու են մարդու իրավունքները կարևոր խորագրով։ Մրցութային հանձնաժողովի կազմում ընդգրկվել են հանրային գործիչներ Արցախից, Հայաստանից և Սփյուռքից։ Արդյունքներն ամփոփվել ու հաղթողներին մրցանակներ են հանձնվել 3 մարդու իրավունքների միջազգային օրը։ Գլխավոր մրցանակին արժանացել է համար 8 ավակ դպրոցի աշակերտուհի Հելեն Ասերյանը։ Երկրորդ տեղում Սզնեք գյուղի աշակերտուհի Գայանե Մարտիրոսյանի, երրորդ տեղում Ստեփանակերտի համար 1 հիմնական դպրոցի աշակերտուհի Անի Գևորքյանի աշխատանքն էր։ Ըստ իս մարդու իրավունքները կազմում են երկրի խաղաղության հիմքը, մեր ժամանակաշրջաններում ոչ միշտ են հաստատվում պահպանում մարդու իրավունքները և մարդու իրավունքները ոչ միայն փաստաթղթի վրա այդ գրված իրավունքներն, այլ մարդը հենց ծննդյան պահից պարտադրվում է ապրելու իրավունքով, որը տրվում է բնության կողմից, և մարդը չպետք է բավարարի այդ փաստաթղթի վրա գրված իրավունքներով, որը կաղապար է հանդիսանում իր մտքի համար։ Մարդու իրավունքները կարևոր են յուրաքանչյուր մարդու համար, որպեսզի մարդ իմանա իր դերը հասարակության մեջ, և քանի որ մենք ապրում ենք ազատ անկախ պետությունում, պետք է յուրաքանչյուր մարդ իմանա իր պարտականությունները, իրավունքները, որպեսզի կարողանա դրսևորվել հասարակության մեջ։ Դեկտեմբերի 9-ին աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Սամվել Ավանեսյանն ու Դիակոնիա բարեգործական հիմնադրամի նախագահ Պարույր Ջամբազյանը նվիրատվության պայմանագիր են կնքել, որի համաձայն հիմնադրամը նախարարությանն է փոխանցել 1250 բազմազավակ ընտանիքի համար նախատեսված սոցիալական աջակցությունը, այն ներառում է սննդամթերքի և կենցաղային քիմիայի կամ տաք ծածկոցների տուփեր։ Հիմնադրամի ներկայացուցիչները աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի հետ քննարկել են հետագա համագործակցության հարցերը։ Այդքան էլ կարևոր չի թերևս ինչ կա փաթեթների մեջ կամ ինչ ձևի օգնություն գտած, ավելի շատ այդ գաղափարն է, որ այստեղ ընտանիքները ու ժողովուրդը սկա, որ մենակ չէ։ Այսքան էինք նախատեսել այս թողարկման համար, որ կիրակին եթերում կլինի նաև ժամը 20-ին, մնացեք հանրային հետ, մինչ այդ ժամը։